Մկտար հերացուան վան համասարանի կազմում գործող հերացի թիվ 1 կլինիկական հիվանդանոցի օրթոպեդիա եւ տրավմատոլոգիայի կլինիկան ստեղծվել է 2007 թվականին, բայց ստեղծվել է ոչ թե զրոյից, այլ մանկական օրթոպեդիա եւ վնասվածքաբանության բաժանմունքը վերապրոֆիլավորվել է։ Եվ ներկա պահին մեր կլինիկան գործում է անխափան, ունենք լավ պատրաստված օրթոպեդ վնասվածքաբաններ եւ ունենք թիմ, որը որ աշխատում է։ Ես կասեի, պրակտիկորեն կատարում են այն վիրահատությունների ծավալը, որը որ որոցե մի ձևով չի թերանում եւ չի համեմատվում եւ չի հետ մնում քաղաքի այլ կլինիկաներից։ Վերազինվում ենք ամեն տարի եւ գիտական ասպարեզում եւ տեխնիկական ասպարեզում կատարում ենք տարբեր պրոֆիլի վիրահատություններ եւ օրթոպեդիկ եւ վնասվածքաբանական։ Կլինիկան նաեւ գործում է հանդիսանում է օրթոպեդիա եւ վնասվածքաբանության ամբիոնի կենտրոնը, որտեղ որ ուսուցանվում են կլինիկա օրդինատորներ եւ ուսանողներ։ Ունենք դասախոսական կազմ նաեւ, որ դասավանդում են։ Ներկա պահին ունենք 12 կլինիկա օրդինատոր, ովքեր որ բարեհաջող անցած տարին ավարտելուց հետո թևակողեցին հաջորդ տարին տարբեր տարիների, տարբեր կուրսերի։ Ցանկանում եմ ձեզ առողջություն և հետևեք ձեր առողջությանը։